Պարոն նախագահ, ձեր հանդիպումից հետո քոչարնական կայքերը եւ Telegram ալիքները գրեցին, որ այ այնտեղ նախագահներից մեկը, մասնակիցներից մեկը առաջարկել է ստորագրել կապիտուլյացիայի թուղթը եւ դա այն նախագահն էր, նա այն մարդն էր, որը ժամանակին հանձնում էր Արցախը։ Ես շնորհավորում եմ այդ, ով է գրել, չգիտեմ, բայց ես չեմ մեկնաբանում ուրիշի խոսքերը։ Բացարձակապես, ինչ ուզում է թող մեկնաբանեն, ինչ ուզում է թող ասեն, դա իրենց գործն է։ Բայց ես իմ բուն բանը չեմ ասել, եթե նստում ենք երկխոսության, ինչի շուրջ ենք երկխոսության նստում, իմ առաջարկը դա էր, չէ, երկխոսության մեր իշխանությունների հետ, նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի հետ։ Իմ կոնցեպցիա, ինչու պատմական օրինակ է ես բերեցի։ Նախ ինչպես ես, ինչպես նաև ողջ մեր հասարակությունը, ընդդիմությունը, բոլոր քաղաքագետները, չգիտեմ, փորձագետները, քաղտեխնոլոգները, մենք ինֆորմացիա չունենք, թե իրականում ինչ պրոցես է գնում։ Այդ ինֆորմացիային տիրապետում է միայն Նիկոլ Փաշինյանը։ Միայն մեկ հոգի։ Գուցե նա կիսվում է իր փոքրիկ նեղ, ոչ ամբողջ իր կուսակցության հետ, ոչ անգամ կուսակցության այդ ինչ է կոչվում նրան, Գերագույն մարմինը, ոչ Գերագույն մարմին, հետո պարլամենտական ֆրակցիան եւ այլն։ Միայն դրանք են տիրապետում, ասում են, այնտեղ շատ քիչ Նիկոլն է եւ գուցե մի 2-3 հոգի, որ ամբողջ ճշմարտությունը գիտեն, որ գիտեն, թե Ռուսաստանը իրենց ինչ է առաջարկում, Թուրքիան ինչ է առաջարկում, Ամերիկան ինչ է ասում իրենց, ինչ խորհուրդ է տալիս։ Հիմա ես կլինեմ Ռոբերտ Քոչարյանը, կլինի Սերժ Սարգսյանը, անկամ Վեհապարը, ոչ մեկը, մենք այդ ինֆորմացիային չենք տիրապետում։ Որպեսի լուծումներ գտնենք, պիտի փոխվստահություն առաջացնենք, հենց այո, նաև պիտի կոնֆիդենցիալ լինեն այդ հանդիպումները, ոչ մի այսպիսի, չգիտեմ, ճիշտ կամ կեղծ արտահոսք չպետք է լինի, որ գործը գլուխ կա։ Իմ առաջարկի բուն իմաստը որն է։ Բուն իմաստն այն է, որ այդ ընդդիմության մեծագույն մասը կարծում է, որ եթե Նիկոլին կարողանա, Նիկոլից կարողանան, Փաշինյանից կարողանան ազատվել, ապա մենք կարող ենք խուսափել այդպիսի լուծումներից, այդպիսի ցավոտ լուծումներից, ինչպես սպասում են Ադրբեջանի եւ սա միամտությունը, միամտություն, ով էլ գա, ով էլ գա, նույնի գուցե եւ ավելի վատ փաստաթուղթ է ստանում։ Հիմնավոր եք։ Հիմնավոր եմ։ Նախ նրանք չեն ապացուցել, որ կարողացել են ավելի լավը կբերեն։ Նրանց ոչ թեզը կառուցված է դրա վրա, այո, որ նա գնա, նա չի կարող, մենք կգանք, արդեն կփոխվի վիճակը։ Ես ասում, չեք կարող, որովհետեւ դուք չգիտեք այդ ինֆորմացիան, չեք տիրապետում, թե այսօր ինչ է պահանջվում Հայաստանից։ Ես էլ չեմ կարող, չգիտեմ։ Ես պիտի այդ ինֆորմացիային տիրապետեմ, ես էլ մյուս նախագահներն էլ, որպեսզի կարողանանք հասկանալ, կա ինչ որ ավելի լավ լուծում։ Իմ նպատակ ինչ է, գիտեմ, բոլոր լուծումներն էլ վատ են լինելու մեզ համար։ Ես տեսնում եմ խնդիր այդ բոլոր վատ լուծումներից ընտրել ամենաքիչ ցավալին։ Սա է մեր ակնկալիքը, ամենաքիչ ցավալի լուծումը։ Իսկ դա հասկանալու համար ես, մենք պիտի տիրապետենք այդ ինֆորմացիային, որի միակ տերը Փաշինյանն է, ուրիշ ոչ ոք։ Եվ ավելին ասեմ, էլի չեմ, դրանից էլ չեմ վախենում, Փաշինյանն էլ է վախենում ստորագրել այդ փաստաթուղթը, որովհետև դուք շատ լավ գիտեք, շփում եք բոլորի հետ։ Ինչ փաստաթուղթ էլ ստորագրի, պետք է ասեն Դավաճան, թուրք, չգիտեմ ինչ։ Ինչ էլ ստորագրի, այդպես է 100%-ով։ Ես միս չեմ ուզում դավադարապաշտական բաների մեջ մտնել, թե դրանով ինչ նպատակ են հետապնդում եւ այն, դա իմ բանը, բնագավառը չի։ Իմ կարծիքով մենք Փաշինյանին միս ձեռք ենք մեկնում։ Եթե մեզ բացահայտում, մենք միասին ենք ընտրում այն ամենա քիչ ցավալի տարբերակը, դրանով մենք մեզ վրա պատասխանատվություն ենք ստանձնում, ես պատրաստ եմ դրան, պատրաստ եմ, պատասխանատվություն ենք ստանձնում այդ
պայմանագրերի համար։ Սա է։ Իսկ ես իսի բան հաջողացնելու համար երկու կողմից բացարձակ անկեղծություն է պահանջվում։ Բացարձակ։ Այդ պիտի թողնեն մի կողմ կուսակցական, չգիտեմ, կարիերիստական, գիտեմ շատ մարդիկ կան, իրենց թվում է հենց Փաշինյանից ազատվեն, իրենք նախագահ կդառնան։ Ես հայտնի դեմքերից բացի ամեն օր մեկը մի հատ տրիբունա է տեղադրում փողոցում, իրեն արդեն երևակայում է առաջնորդ, ոչ թե առաջնորդ, Հայաստանի հաջորդ ղեկավար։ Սա է իմ մտածումը։ Ես պարզ, ես չեմ վախենում պատասխանատվությունից։ Պարոն նախագահ, անդիմություն ես հասկանալի բացատրեցի իմ հասկանալի է, բայց տեսեք, առնվազն երկու բան, որ մեզանից ուզում են, դա հայտնի է. Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում եւ միջանց կտալ։ Ես չեմ ուզում հարամասների մեջ մտնել։ Այդ դրա մասին այնքան են խոսել։ Ես չգիտեմ, դա կարելի ասել, բայց կհաջողվի թե չհաջողվի, չեմ, չգիտեմ։ Ով գիտի։ Դատարկ խոսակցություններ են դրանք։